հայկական կողմին հաջողվեց այդպեսի համարի անհնարին կորց հարյաճող ավարտել։ Պատճառները անշուշտ 1-2-ը չեն, ավելին են, սակայն գլխավոր պատճառը ես սրա մեջ եմ նշում։ Շուշիի գործողության ժամանակ նախորիակին հայկական շրջանակում չկար ոչ մի մարդ, ոչ մի քաղաքական ուժ, ոչ մի ռազմագերություն, որ համաձայն չլիներ Շուշիի ազատագրման։ Այսինքն շատ քիչ է պատահել պատմության մեջ, որ հայությունը միավորվի, մի քաղաքարի շուրջ, մի նպատակի շուրջ բարիբունի իմաստով միավորվի։ Ես այդ օրերին էլ զգացել եմ այդ ցանկության միավորման, այդ հոգեպես, թեկուզ մարդիկ ֆիզիկապես ներկա չեն եղել Արցախում, սակայն աշխարհում մեկ ովքեր հետևել են Ազոտ հարցերին, բոլորին ցանկություն եղել է, որ պետք է հայերը ազատագրեն Շուշիից։ Դա դվել է մեծ լիցք կոնկրետ քետի վրա մասնակցելու։ Այժմ ես կարծում եմ, որ եկել է ժամանակը, որ հայությունը նույնպես ձևավորի մի կարևորագույն օրակարգ և իր ամբողջ դասևերումի հոգեպես, սրտով, մտքով, այն մտքին, այն նպատակին, որ օր առաջ մեզ Հայաստանում, Հայաստանի Հանրապետություն, Արցախը ներառյալ, պետք է ստեղծել հայկական պետություն, բարինքում իմաստով պետքի համակարգ, որը պետք է ծառայի հայությանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ես կարծում եմ, որ սա է այսօր ակտուալը, այժմիականը, և պատահական չէր, որ մենք 24-ին ենք սկսել պրոցեսը, մենք 24-ին միջոցառում անելով նաև ուզեցել ենք հայությանը ցնցել, օրասականությանը, զգացողությունը փոխանցել, շատեր մոտ զարմացել են, ինչու 24-ին, 25-ին, 26-ին այդ օրը բեկ չի եղել, մենք հենց այդ օրն ենք նաև ուզեցել ահազանգել։ Ես կարծում եմ, դա մեզ գոնե քարոզչական իմաստով հաջողվելա։